Դու գիտես, որ Հակոբը ոչ մի բանից վախ չունի։ Ես իմ այն ժամանակ դու լսել ես, թե չէ, ես 8-րդ դասարանից իմ բեմ խաղ եմ։ Ես այն ժամանակ լսել էի քո մասին, դու երրորդ թաղս չէ՞ դպրոց գնացել։ Ինչ։ Երրորդ թաղում ես դպրոց գնացել։ Չէ, ես Կամարիշ գյուղում եմ գնացել ու այդ դպրոցում էլ իմ դեմը խաղչել եմ, մեռնեմ արևից։ Դուք հանդիպում եք պարոն Փաշինյանի հետ։ Անպայման։ Ինձ նորից կվերադարձնեք իմ աթոռը, որ խնդրեմ։ Բայց հետո։ Հետո ես խոստանում եմ լավ ապագա այս երկրի համար եւ բոլոր երկրներին խաղաղություն։ Ախպերս, լսի ուրեմն քեզ մի բան ասեմ։ Իմ ախպերն արդեն ամեն ինչը գցել է իրար տեղը։ Դուք տենում եք, որ Տրամպով, լրիվ Էրդողանով, լրիվ էլ այսօր իրա մոտը զրո են։ Հարգելիս, այդ ամենը բոլորս տեսնում ենք եւ գնահատում ենք շատ բարձր, բայց Ես որ ցավը այստեղ տանեմ իրեն։ Ուրեմն դու իմացի, իմացի։ Իմ ախպերը քեզի նորմալ ձևի կհարգի, նորմալ ձևի կպաշտի, արխային եղել։ Ախպեր, հասկանում եմ, բայց քո ախպերը ինձ բռնել էր տվել 2 միլիոն դոլար փող վերցրեց։ Դու ես այդ փողերը ծախսում, թե նա։ Ոչ մեկս էլ այդ փողերը չի ծախսում, այդ փողերը ծախսվելու է ժողովրդի վրեն, ցավդ տանեմ։